կան, եւ փոքր հեկերներն եւ ջրառնա ոչ կառավարել, այսինքն ամառը դրանք բոլորովին ցամաքում են այդ գետերը։ Ну, ոչ բոլորը, բայց ամենայն դեպքում դրանք չեն ապահովում այն ջրի քանակը, որը թույլ կտա եւ այդ ձկանկերին զարգանալ եւ ձկանը բարձրանալ իրենց ուրեմն բազմացման այդ վայրերը։ Ну, ստեղ խոսքը ոչ միայն իշխանի մասին է գնում, ստեղ խոսքը գնում է մեր բնիկ ձկնատե այլ ձկնատեսակների նաեւ, որոնք են կողակը եւ Սևանի բերլուն, որոնք նույնպես ընդգրկված են մեր Հայաստանի կարմիր գրքի մեջ։